Հայաստանը կրկին ազատ համացանց ունեցող երկրների շարքում է։ Տվյալները Freedom House միջազգային իրավավարժական կազմակերպությունն է հրապարակել։ Ազատությունը համացանցում վստահության համար պայքարը առցանց տիրույթում վերտարությամբ զեկույցում Հայաստանը ստացել է 174 միավոր, նախորդ տարի ցուցանիշը 72 էր։ Զեկույցն ընդգրկում է 2023-ի հունիսի 1-ից մինչ 2024-ի մայիսի 31-ը ժամանակահատվածը։ Նշվում է, որ Հայաստանի միավորները բարելավել են, քանի որ այս ժամանակահատվածում կառավարությունը սոցիալական մեդիա արտակները և մարդու իրավունքների միջազգային չափ նիշերով պաշտպանված բովանդակություն պարունակող կայքերը չի արգելափակել։ Չափազանց կարևորում եմ սա, քանի որ Հայաստանի Հանրապետությունը շատ մեծ քայլեր է կատարում 2018-ից ի վեր ժողովրդավարության ամրապնդման մարդու իրավունքների, եթե խոսքի ազատության ամրապնդման գործում եւ համացանցի ազատություն այստեղ շատ մեծ տեղ ունի։ Իհարկե իր բոլոր ռիսկերով հանդերձ։ Պատգամավորի խոսքով ամեն դեպքում ազատ համացանցը նաև որոշակի խնդիրներ է առաջացնում, այդ թվում հանցավորության առումով, սակայն դրա դեմ պետք է այնպես պայքարել, որ խոսքի ազատությունը չտուժի և չճնշվի։ Կատարելապես ազատ է ինքներդ կարող եք մտնել ցանկացած սոցիալական հարթակ ու կամ ցանկացած կայք, ոչ մի կայք չի փակվում Հայաստանում, ոչ լրատվական, ոչ այնպես, չգիտեմ, ինչ-որ մեքենայությունների ու օրենքով սահմանված դեպքերում իհարկե փակվում, երբ որ բացահայտվում է ինչ-որ խաբերություն կամ մեքենայություն, դա իհարկե բացահայտում եւ փակվում է, բայց ինչ վերաբերում է խոսքի ազատությանը եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը չհակասող գործունեություն ծավալող ինտերնետային ռեսուրսներին, դրանք ամբողջ ծավալով գործում են, կարելի ասել, ու ոչ մի սահմանափակումների պակասությունը շատ հաճախ անգամ առաջացնում է քաղաքացիների որոշակի հատվածի զայրույթը։ Ընդհանուր առմամբ համաշխարհային ինտերնետի ազատությունը նվազել է 14-րդ տարին անընդ մեջ։ Կազմակերպության կողմից դիտարկող 72 երկրներից 27-ում նվազում է արձանագրվել, 18-ում բարելավում։ Ազատությունը անպայման չի ներքին միայն բաներով պայմանավորված լինի, օրինակ հակերային հարձակումները ադրբեջանական մեր լրատվականների դեմ նույնպես ազդում են բացասական, որովհետև մարդիկ օրինակ չեն կարողանում օգտվել այդ կայքերից, որովհետև դրանք հարձակման տակ են։ Այս անգամ յուրահատուկ փոփոխություն ունենք, արդեն ռուսաստանյան հակերային թիմերն են սկսել հարձակումներ հայկական պետական, ոչ պետական կայքերի վրա, որը նույնպես ազդել է ռեյտինգի վրա, որովհետև այդ կայքերի հասանելիության վրա է ազդեցությունը։ Ալեքսանյանի համոզմամբ այս բարելավումը և Հայաստանի ազատ համացանց ունեցող երկրների շարքում դասվել է ժողովրդավարության նվաճումներից է։ Բնականաբար նմանատիպ լուրջ կազմակերպությունների, ինչպիսին է Freedom House-ը, այսպես ժողովրդավարության դրսևորումների մասով, այսպես առաջատար դիրքեր զբաղեցնել միանշանակ շատ օգնում է Հայաստանին միջազգային հեղինակության տեսանկյունից։ Սա Հայաստանին բերում է հեղինակություն, լրացուցիչ ժողովրդավարական երկրի հեղինակություն, որը կրեդիտներ է տալիս միջազգային հարաբերությունների շրջանակներում։ Զեկույցում ներառված 72 երկրից 19-ը ազատ համացանց ունի։ Այդ շարքում են Ամերիկայի Միացյալ Նահանգները, Գերմանիան, Ֆրանսիան, Կանադան, Միացյալ Թագավորությունը, Հայաստանը, նաև Հարևան Վրաստանը։ Ցուցակի առաջատարը Իսլանդիան է։ 32-ը մասամբ ազատ են, օրինակ Հունգարիան, Ուկրաինան, Բրազիլիան, Հարավային Կորեան։ 21 երկիր էլ ոչ ազատ համացանց ունեցող երկրների շարքում է՝ Վենեսուելան, Սուդանը, Ռուսաստանը, Բելարուսը, Ադրբեջանը, Թուրքիան, վերջին տեղերում Չինաստանն ու Միանմարն են։ Համեմատած Ադրբեջանի, բնականաբար Հայաստանը այսպես դրախտային վիճակում է գտնվում։ Freedom House-ը միշտ գրում է, թե ինչն է հիմնականում կարևորագույն դեպքերը, որոնք ազդել են ռեյտինգի վրա։ Հենց ամենաառաջինը Արցախի շրջապակումն է և հետո էթնիկ զտումները։ Ադրբեջանի ցածր ցուցանիշի վրա ազդել են նաև լրագրողների, բլոգերների, նաև իշխանության քննադատների զանգվածային ձերբակալությունները։ Նիկոլայ Ավետիսյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։